Շնորհակալություն, ես չեմ կարող քաղաքացիների կողմից շնորհակալություն հայտնեմ, ցավոք սրտի, որովհետև ես խնդրում եմ միջամտեք, քանի որ ես Հրազդանի կիրճի բերանին են մեծացել, այնտեղ տարիների ընթացքում կա հիմնական մեկ խնդիր, այդ անճոռնի օբյեկտները այսպես կոչված, որոնք ոմանք գետի հունի մեջ են կառուցված, այնտեղ մի հատ անճոռնի նավ կա, որը հենց գետի հունի մեջ է կառուցված, մի քանի օբյեկտներ տենց հունի մեջ կամ տենց եզրագծով են կառուցված ու այդ օբյեկտների հարցը ինձ թվում է Հրազդանի կիրճի կոնցեպտի մեջ պետք է ինչ-որ ձև լուծում գտնել, դուք թեթև անդրադարձաք, բայց ես ոնց հասկանում եմ, այդ օրենքը թույլ չի տալու այդ օբյեկտները բացառել այնտեղից եւ միջև օբյեկտների բացառելը այդ օբյեկտները ամռանը անճոռնի ոռնոց է այնտեղից գալիս ու բնակիչները պարզապես չեն կարողանում ոչ հանգստանալ, ոչ մի խայտառակ մղձավանջային վիճակ է։ Մեկ էլ խնդրում եմ անդրադառնաք մանկական երկաթուղու մասով, այնտեղ ինչ որ զարգացումներ կան, պարոն Ավինյան, շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեր մատնանշած վերջին հատվածը, մանկական երկաթուղու զարգացման հատվածը նույնպես ներառված է կոնցեպտի մեջ, այսինքն ենթադրվում է, որ այդ հատվածում ունենալու են կոնկրետ առաջարկ նախագծային, ինչ վերաբերում է աշխատող օբյեկտներին, իրականում դա արդեն, այսպես ասած, այդպես քննարկման գլոբալ եւ կոնցեպտուալ հարց է, որոշակի կանոններ եւ սահմանափակումներ Երևան քաղաքի հավաքանին ընդհանուր կիրճի հետ կապված կարողանալու է տալ, դա արդեն պետք է միասին քննարկենք, հասկանանք, թե ինչ ծավալի սահմանափակումների եւ ինչի մասին է խոսքը։ Արձագանք։ Ես կարծում եմ որոշ օբյեկտների մասով կարելի է նույնիսկ դիմել դատախազություն, որտեղ այնտեղ ակնհայտորեն օրենքի այնտեղ 60 հոդված, 162, 160 սա հոդվածների խախտումներ, ասենք այդ գետի հունի մեջ օբյեկտ կառուցելը ես չեմ պատկերացնում, էլի դա որ օրենքով է թույլատրվել, էլի ինձ թվում է պետք է նույնիսկ դիմել դատախազություն, հասկանալ այդ օբյեկտների օրինականությունը ու պետք է երևի երաժշտություն բացառող ինչ որ ավականու օրենքի նախագիծ ընդունել այդ երևի երդիմ օրենքի ընդունումից հետո արդեն շնորհակալություն։ Երդիմը մեզ այդ հնարավորությունները տալու է եւ իրականում կարգավորումները բավականին այսպես ասած խիստ են եւ դա կրկին տենց քաղաքականության հարց է, թե ինչ աստիճանի ներգործության մակարդակ ենք մենք միասին պատկերացնելու, որովհետև այնուամենայնիվ ինչ որ բալանս պետք է պահենք, բայց որտեղ որ որոշումը կկայացնենք, որ այս չենք թույլ տալու, դա չենք թույլ տա ու բոլոր գործիքները կունենանք դրա համար։ Արամ Թորոսյան։ Ես